Ծառայության ընթացքում վիրավորված զինծառայող Ալբերտ Դալակյանի արտերկրում բուժման համար հավաքվող գումարն այսօր առավոտյան անցավ նախատեսված 45,000 դոլար ցուցանիշը։ Սրա համար պահանջվեց 9 օր, որի ընթացքում 500-ից ավելի մարդիկ հասցրեցին տարբեր չափի նվիրատվություններ կատարել զինծառայողի բուժման համար։ Կուզենայի, որ Հայաստանում լիներ, պրոստը որ այդ ապարատուրան չկա, ես ուզում եմ գնամ Գերմանիա իմանենք ու ոնց որ ստացվում է, ինձ ասում են կարող է վախում, իսկ անշում, բայց դե վախելու բան չկա, այս արդեն 4-րդն է, ինչքան շուտ ենքան լավ, շատ բան եմ ասելու, անելու։ Մինչ այս զինծառայողն արդեն 3 վիրահատության է ենթարկվել Հայաստանում, եթե նրա հետագա բուժումը նույնպես իրականացվեր այստեղ, պաշտպանության նախարարությունը պարտավոր կլիներ իր վրա վերցնել նաև այդ ծախսերը։ Սակայն հարազատների խոսքով արտերկրում բուժումն ավելի հավանական կդարձնի Ալբերտ Դալակյանի ապաքինումը։ Հնարավոր չէ, որ ես գնայի այն ռիսկին, որ իմ երեխուն այստեղ վիրահատեն, որովհետև հիմքը դրված է այս անոթների վիրահատության լուրջ սարքավորման վրա։ Մեր բժիշկները բոլորից լավն են, բայց սարքավորումները մի փոքր այս ասպարեզում, այս նեղ մասնագիտական, այդ բարձր որակին չեմ, որ կարողանայի, եթե այստեղ բուժումը կատարվեր, պաշտպանության նախարարությունը կփոխանցեր իր գումարը։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն անձնական նախաձեռնությամբ միացավ զինծառայողի բուժման համար արվող հանգանակությանը, սա բուրըն արձագանք ունեցավ ցանցում։ Որոշ մարդիկ պնդում էին, թե նախարարությունը պարտավոր է պետական միջոցներով կազմակերպել բուժումը, բայց քանի որ զինծառայողի հարազատները որոշել էին բուժումն այնուամենայնիվ շարունակել արտերկրում, նախարարությունն այլևս իրավասու չէր պետական միջոցներ տրամադրել։ Հերոսի մայրիկը հաշվեհամար էր բացել և 6-5 ամսվա ընթացքում շատ քիչ գումար էր հավաքվել։ Հասկացա, որ չէ, դժվարանում է մայրիկը։ Ասեցի, չէ, չեն կարող այդպես թողնել, բերեք բացենք GoFundMe, և GoFundMe-ին բացեցինք, մնացել է 1070 դոլար, 1020 դոլար է մնացել։ Առավոտյան, երբ 45,000 դոլարի հավաքվելուց հետո պարզվեց, որ հանգանակությունների կայքը միջնորդավճար է պահելու մոտ 9%, որոշվեց հավաքվող գումարի չափը հասցնել 49,000 դոլարի։ Մեր թիմը դեռ զրուցում էր Ալբերտի ութագուհու հետ, երբ եկավ սպասված լուրը։ Հանգանակությունների չափն անցել է 49,000 դոլարը։ Խփեցին։ Oh my god, ո՞վ է կլորացել։ Oh my god. Նրանք ով ակլորացրե, anonymous, անանուն, նայեք, 1010 դոլար, anonymous, 5 րոպե առաջ, oh my god, նայեք. Կարիք Հարությունյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։